Այս ամբիոնից պարբերաբար անցնող 1-2 տարիներին հայտարարվում էր սիրելի ժողովուրդ եւ ձեզ էլ ասում էին, որ վերջ դուք մյուս խորհրդարանում չեք լինի, դուք բապշե չկա։ Ամենաշատը դրա մասին գիտեք ով էր հայտարարում։ Ալեն Սիմոնյան, Ալեն Սիմոնյանը ստեղ չի, Ալեն Սիմոնյանը։ Մենք այստեղ ենք։ Հիմա 12 հոգով, բայց դա էական նշանակություն չունի։ Բայց այստեղ մի կարևոր բան կա։ Հաշվարկը սխալ է քաղաքական մեծամասնության, որովհետև արդյունքը այս ընտրությունների եւ նաեւ անցնող 5 տարիների Հայաստան խմբակցության չարքաշ գործունեության, շատ հաճախ տհաճ, շատ հաճախ մաշեցնող, շատ հաճախ հոգնեցնող, շատ հաճախ ոչ ցանկալի իրավիճակների միջով անցնելով նաև Հայաստանում ստեղծեց մի իրավիճակ, որ այսօր մեր խորհրդարանում ընդդիմությունը ներկայացված է 46 հոգով։ 46 եմ ասում, որովհետև այս ընտրություններից հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովի անօրինական որոշմամբ գողացվել է ընդդիմության ևս 5 մանդատ։ 21 թվականին Հայաստան դաշինքը գրեթե եզակի ընդդիմադիր կուսակցություն էր, որ մասնակցում էր ընտրություններին եւ իշխանության դեմ եղած բոլոր մեր հայրենակիցները կամ ոչ ամբողջությամբ, բայց մեծամասնությամբ քվեն տալիս էր Հայաստան դաշինքին։ Եվ դա էր, որ 29-28 հոգանոց ֆրակցիա էր։ Այս ընտրություններին մեր հետ մրցապայքարում մեր հարգելի գործընկերներ, ընդդիմադիր գործընկեր կուսակցություններն ակտիվ մասնակցեցին, զորեղ մասնակցեցին եւ այս տարիների արդյունքն էր, որ եթե 2021 թվականին իշխանության դեմ մեր հայրենակիցները տվել էին շուրջ 270,000 դեմ քվե, այս ընտրություններին շուրջ 600,000 մեր հայրենակից քվեարկել է ընդդիմադիր, վառ ընդդիմադիր, այն ուժերին, որի արդյունքում ակնկալել է, որ ԿՊ-ն զրկվելու է իշխանությունից։ Սա է հանրագումարը, սա է արդյունքը։ Դա մեկ օրվա աշխատանք չէր, դա 2 օրվա աշխատանք չէր, դա քաղաքական մենակ խորհրդարանի աշխատանք չէր, փողոցի պայքար չէր, դա մեր շատ հայրենակիցների զրկանքն էր, բանտարկությունն էր։